Գևոր Գորգիսյան։ Շնորհակալություն։ Պան վարչապետ, մինչ բուն հարցին անցնելը, ուզեմ մի հարց բարձրաձայնել։ Վերջերս քննարկվում է պետական տուրքերի մասին օրենքում փոփոխություն կատարելու հարցը եւ մի խումբ քաղաքացիներ արտարժույթի փոխանակման կետերի եւ գրավատների բողոքում են սրանից, նրանք հիմա ազգային ժողովի դիմացան եւ շնորհակալ կլինեին, եթե հաջորդ ընդմիջմանը դուք մոտենայիք իրենց, որովհետեւ ուզում են ձեզ տեսնել։ Սա ուղղակի փոխանցում եմ նրանց ուղերձը ձեզ եւ հիմա անդրադառնամ բուն հարցին։ Իրականում այս ամեն ինչ, ինչ դուք ներկայացրեցիք, շատ լավ է, միտված է ապագային եւ մոտավորապես այսպիսի ծրագրային ելույթ ենք մենք ձեզանից ակնկալում կառավարության ծրագիրը քննարկելու ժամանակ։ Եվ երբ ասում ենք կոնկրետություն եւ ինչպես այդ ամենը, մոտավորապես այսպիսի ելույթ ենք ակնկալում այն ժամանակ։ Այնինչ հիմա մենք քննարկում ենք 18 թվականի կատարողականը կառավարության եւ դրա հետ կապված որոշակի հարցադրումներ։ Դուք որոշակի թվեր նշեցիք, համեմատելով 18 թվականի հունվար-փետրվար ամիսների արդյունքները 19 թվականի հունվար-փետրվարի հետ, բայց այդ թվերը մեզ ներկայացված զեկույցում որևէ կերպ չկար եւ մենք հնարավորություն չենք ունեցել այդ թվերը ստուգելու կամ մշակել որքանով են դրանք ճիշտ կամ ամեն դեպքում ուսումնասիրելու այդ թվերը։ Հետևաբար ես հիմա կուզեմ ձեզանից երկու հարցի եսպես պատասխանել, թե տնտեսական աճի հիմնական բաղադրիչը երևում է արտահանման ծավալների աճով եւ ներգաղթով, ինչքան քաղաքացի է ցանկացել վերադառնալ Հայաստան։ Ինձ համար համենայն դեպս այս երկու կարևորագույն բաղադրիչներն են։ Ունեք արդյոք թվեր 17 թվականի դեկտեմբեր եւ 18 թվականի դեկտեմբերի համեմատ արտահանման ծավալների աճ եւ կառավարության ներկայացրած զեկույցում, որպես ներգաղթ նշված է 15313 քաղաքացի, բայց մենք գիտենք, որ 18 թվականին մեծ քանակի նաեւ մենք ներգաղթ ենք ունեցել օտարազգի քաղաքացիներ, այսպես ասենք, Հնդկաստանից, Պակիստանից։ Մենք ունենք հենց հայրենիքը լքած հայերի թիվ, ովքեր վերադարձել են Հայաստան, որովհետև նույն այդ Հնդկաստանից, Պակիստանից ներգաղթածների մասին մինչև 30,000 թիվ է շրջանառվում ինչ-որ փուլում։ Շնորհակալ եմ։ Պարոն Գորգիսյան, ես իմ ելույթում ուղղակի նշեցի, որ քանի որ այն բոլոր թվերը, որ զեկույցում կան, դրանք գրավոր դրված են ձեր սեղանին, ես ուղղակի չցանկացա ամեն ինչը նորից կրկնել եւ ընդամենը ուզեցա, որ ժամանակ օգտագործենք նոր տվյալներ, որը այս պահին իմ ձեռքի տակ կան, այդ տվյալները հրապարակեմ։ Թվերի համեմատության հետ կապված 40 միլիարդի թիվը չեք կարող ունենալ, որովհետև դրանք պետական եկամուտների կոմիտեի եւ կառավարության աշխատանքային թվաբանությունն է, եւ ես առաջին անգամ եմ այսօր հրապարակում այդ թվաբանությունը, եւ դուք հետագայում դրա իրագործումը վերահսկելու հնարավորություն կունենաք։ Տնտեսական ցուցանիշների վերաբերյալ ազգային վիճակագրական ծառայությունը կարծեմ 3 թե 3 չէ առաջի օրն է հրապարակել այդ թվերը, եւ դրանք նույնպես դրանք հրապարակված թվեր են, եւ կարծում եմ ինչ որ առումով նաեւ մտնում են մեր այսօրվա քննարկման թեմայի մեջ։ Ծրագրի քննարկումների շուրջ մեր հակասությունը բանավեճը հենց դրա մեջ էր, որ կար այնտեղ, ես հիշում եմ, հարցը դրվում էր, բայց ինչքան ավել հարկա հավաքվելու եւ այլն, եւ այդպես շարունակ։ Մենք մինչև այսօր էլ երևի համաձայն չենք իրար հետ։ Մենք կարծում ենք, որ տնտեսական ծրագիրը պետք է ռազմավարությունը, վեկտորը փիլիսոփայության շրջանակը գցի, իսկ կատարման ընթացքը արդեն գործնականում պետք է ցույց տա, թե մենք ինչքանով ենք հրճակված գաղափարների եւ տրամաբանության շրջանակներում գործում, եւ ճիշտ ասած նորմալ է, որ անհամաձայնություն ունենք, որովհետեւ չեմ կարծում, թե դուք նպատակ ունեք ձեր պատկերացումները մեզ պարտադրելու, ոչ էլ մենք նպատակ ունենք մեր պատկերացումները ձեզ պարտադրելու։ Ինչ վերաբերվում է ներգաղթային process-ներին, մենք նշել ենք պաշտոնական վիճակագրությունը ժամանումների եւ մեկնումների տարբերության։ Եվ դա է տարբերությունը, եւ ձեզ ասեմ, որ
Իմ մեր նախնական վերլուծությունը ցույց է տալիս, որ այդ վիճակագրության մեջ 90% Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են կամ ազգությամբ հայեր են։ Եվ դուք ասիք Պակիստանից, ես չեմ կարծում, թե Պակիստան, վստահ չեմ, թե Պակիստանից մենք այստեղ եկող քաղաքացիներ ունենք, Հնդկաստանից է, եւ դա կապված է նրա հետ, որ մենք տարիներ առաջ կամ ոչ վաղ անցյալում Հնդկաստանի հետ վիզային ռեժիմի դուրացում ենք արել, եւ մենք վիզային ռեժիմի դուրացումները նաև Ֆիլիպինների հետ վիզային ռեժիմի դուրացումները նաև զբոսաշրջությունը զարգացնելու նպատակ ունեն, եւ այո, լինում է այնպես, որ նաև աշխատանք փնտրող մարդիկ են օգտվում դրանից։ Արձագանք, պարոն Գորգիսյան, միացրեք։ Շնորհակալ եմ, այսինքն թվեր փաստացի, դուք հիմա չեք կարող ասել, առնվազն արտահանման ծավալների աճի հետ կապված այդ երկու ժամանակահատվածի համեմատ։ Ուրախ կլինեմ, եթե իրոք պակիստանցիներ, այսինքն Հնդկաստանից ներգաղթածները ընդամենը 10% լինեն, բայց մամուլում շրջանառվում էր մինչև 30,000 թիվը, դրան ինչպես կարձագանքիք։ Մամուլում, տարբեր մամուլներում շրջանառվում էր մինչև 30,000 թիվը, որտեղ եթե այդ թիվը ճիշտ է, դուրս է գալիս, որ մեր մոտից 15,000 հայ գնացել է, փոխարենն է եկել 30,000 Հնդկաստանի քաղաքացի, եւ մենք ունենք պլյուս 15,000։ Եվ սպասեն ձեզ արդյոք ժամը 4-ին ազգային ժողովի դիմացը գտնվող քաղաքացիներ, այս արդեն չպատասխանեց։ Ես պարոն Գորգիսյան, ես չեմ կարծում, թե քաղաքացիների հետ շփվելու առումով միջնորդության կարիք ունեմ։ Ես կարծում եմ, որ քաղաքացիների հետ շատ լավ, շնորհակալ եմ, որ տեղեկացնում եք, բայց քաղաքացիները սխալ հասցեով են դիմել, եթե ինձ հանդիպելու համար ձեզ են դիմել, կարծում եմ, չնայած ված չի, ված չեմ զգում, որ ձեզ են դիմել, բայց կարծում եմ, որ հիմա ազգային ժողովում ես չգիտեմ, կես ժամ հետո ընդմիջման մասին է խոսքը, երբա մասին է խոսքը, ես կհանձնարարեմ իմ օգնականը կմոտենա եւ քաղաքացիներին կլսի, եթե անհրաժեշտություն լինի, ես ինքս էլ կմոտենամ։ Ինչ վերաբերում է արտահանման հետ կապված թվերին, ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալի վրա։ Ընդհանրապես արտահանման հետ կապված վայրի վերումներ մենք ունենալու ենք, ինչի, որովհետև ես նույն իմ խոսքում նշեցի, որ օրինակ նախորդ տարի հունվարին, փետրվարին արտահանման առյուծի բաժինը, ասենք բաժիներ հասնում թեղուտի հանքի գործունեության հետ կապված գործունեությանը, որը փետրվարին նույնիսկ հեղափոխությունից առաջ փակվեց, եւ մեր հույսն այն է, հավաստիացնում են, որ առաջիկա օրերին կբացվի։ Ես նկատի ունեմ, այսպիսի վայրի վերումներ կարող են լինել, բայց նաև կարող են որոշակի անոմալիաներ լինել էլեկտրակայանության հետ կապված եւ այլնի հետ կապված, բայց ընդհանուր առմամբ մենք այն վիճակագրությունը, ինչ որ ցույց ենք տալիս, մենք փորձում ենք այդ վիճակագրությամբ ցույց տալ, որ մեր պատկերացված տրանսֆորմացիան տնտեսության մեջ տեղի է ունենում, եւ մենք ունենք տնտեսական ակտիվության ցուցանիշի աճ, դա շատ կարեւոր է։